Հանրակրթական ուսումնական հաստատությունների վերանորոգում 17 դպրոցներում 209.5 միլիոն դրամի, որից 11 դպրոցներում իրականացվել են շենքերի տանիքների վերանորոգում, դպրոցներում ջեռուցման համակարգի կառուցում, մարզադահլիճի և հանդիսությունների դահլիճի վերանորոգում, արտաքին ջեռուցման համակարգի կառուցում հատկացված գումարով վերանորոգվել են դպրոցների միջանցքները, հատակներով փոխվել են մուտքի դռները, ամբողջությամբ փոխվել են Արևաշողի երկհարկանի դպրոցի առաջին մասնաշենքի դուռ ու պատուհանները, դասասենյակների հատակները, էլեկտրական համակարգը Կարգը հիմնանորոգվել են դասասենյակները, 4 հանգույցները սալիկապատվել են ներքին աստիճանները։ Արմեն Ջանեզյանը տեղեկացրեց, որ Լոռու մարզում հակակարկտային կանների կառուցման համար տրամադրվել է 40 միլիոն դրամ։ Հակակարկտային կաններ են կառուցվել մարզի Օձուն, Այգեհատ, Արևածակ, Ծաթեր, Կարմիր աղեկի, Մղարդ, Լեջան, Ամրակից, Կողես համայնքներում, թվով 10 հատ։ Իսկ հակակարկտահարությունից տուժած բնակիչներին տրամադրվել է 13.5 միլիոն դրամի փոխհատուցում, որից 2.7 միլիոն դրամը դիզվառելիքի տեսքով։ 2014 թվականին 5-րդ ՏԱՊ ծրագրի իրականացման ժամանակ շինարական աշխատանքների վերահսկողության կատարման մեջ տեղի են ունեցել լուրջ փոփոխություններ։ Նախագծային կազմակերպությունների հետ խորհրդակցությունների ժամանակ քննարկվել էր թերությունների առաջացման պատճառները և հանձնարարվել էր հատուկ ուշադրություն դարձնել բաց թողնվող նախագծերի որակին։ 5-րդ ՏԱՊ ծրագրի օբյեկտների վերահսկողությունն իրականացվել է վարչության յուրաքանչյուր աշխատակցին ամրակցված օբյեկտների նախապես կազմված ցանկի և գրաֆիկի համաձայն։ Նշված միջոցառումների իրականացման շնորհիվ արձանագրվել են շինարական աշխատանքների կատարման որակի բարձրացում։ Ֆինանսական միջոցների բացակայության պատճառով 5-րդ հրատապ ծրագրով շուրջ 616 միլիոն դրամի նախատեսված 43 ծրագրեր չիրականացավ, որոնց նախագծանախահաշվային աշխատանքները կատարված էին։ 2015-ին նախատեսվում է վարչական հսկողության ցանկում ընդգրկել ավելի մեծ թվով համայնքների ղեկավարների քաղաքաշինության բնագավառի գործունեության հսկողություն։ Արթուր Նալբանդյանն անցնող տարում մարզում կատարված ոլորտի աշխատանքներից զգոհ էր։ Մարզի ղեկավարը նշեց նաև, որ 2015 թվականին պետական բյուջեից մարզին արդեն հատկացված է 1 միլիոն դրամ։ Լոռու մարզպետը հաշվետվությանը կարևոր համարեց նաև շինարական ընկերությունների ներկայացուցիչների մասնակցությունը, քանի որ կառավարության ղեկավարի հետ կա պայմանավորվածություն՝ իօքուտ տեղի շինարարների։ Արմեն Ջանազյանը նշեց նաև, որ մարզի ղեկավարի հետ քննարկվել են, որ նոր ծրագրեր լինելու դեպքում աշխատանքներ կտարվեն նաև բազմաբնակարան շենքերի կոյուղու և ջրատար ցանցի վերանորոգման ուղղությամբ։ Քաղաքաշինության վարչության պետն իր խոսքում նշեց նաև, որ մարզպետի հանձնարարությամբ հրատապ ծրագրերով հատուկ ուշադրություն է դարձվում բնակարանային ֆոնդի պահպանմանը։ 5-րդ հրատապով վերանորոգվել են նաև ճանապարհներ մարզի 11 համայնքում։ 400.3 միլիոն դրամի վերանորոգվել է 30 փողոց, շուրջ 19 կիլոմետր և 1 կամուրջ, այդ թվում Վանաձոր համայնքի ճանապարհների նորոգում և ասֆալտապատում 117.1 միլիոն դրամ արժողությամբ։ Ամբողջությամբ փոխվել են Վանաձոր քաղաքի Թումանյան փողոցի եզրակարերը, տեղադրվել են նոր դիտահորեր, ասֆալտապատվել և նշագծվել են մայթերը։ Մարզի մի շարք քաղաքային և գյուղական համայնքներում ևս կատարվել են ճանապարհների ասֆալտապատման աշխատանքներ։ Ինչ վերաբերում է տրանսպորտային ուղղությանը, ապա համաձայն կառավարության կողմից հաստատված կարգի հայտարարվել և անցկացվել ներմարզային ժամկետը լրացած և թափուր 26 երթուղայինների մրցույթ, ինչի ժամանակ հայտ է ներկայացվել 13 երթուղու համար։ Մրցույթի արդյունքում թափուրը մնացել 13 երթուղի, որոնց համար մրցույթ կհայտարարվի արդեն 2015 թվականին։ Հնետ Կապետյան, Արմեն Շաբազյան, Մարզպետարանի ժամ։ 2014 թվականին մարզպետի որոշումներով 18 համայնքներում նշանակվել և անցկացվել է թիմերի հերթական ընտրություններ, որից 8-ում համայնքի ղեկավարի և 5-ում ավականու անդամների։ Տարվա ընթացքում 3 համայնքներում անցկացվել են թիմերի արտահերթ ընտրություններ։ Համայնքային ծառայության բնագավառում էլ իրականացված աշխատանքները շատ են եղել։ Համայնքային ծառայության թափուր պաշտոններ զբաղեցնելու համար հայտարարվել է 146 մրցույթ, որից 80-ը կայացել է։ Մրցույթներին մասնակցելու համար թիմել են 125 քաղաքացիներ, որից մասնակցել են 110-ը։ Մրցույթների արդյունքում հաղթող են ճանաչվել 78 մասնակիցներ, նրանցից 73-ը նշանակվել են թափուր պաշտոններում։ Մարզի համայնքների քաղաքապետարանների և գյուղապետարանների աշխատակազմերի 222 համայնքային ծառայողների համար կազմակերպվել է ատեստավորում։ Տարբեր ծրագրերով վերապատրաստման ծրագիր են անցել 200-ից ավելի համայնքային ծառայողներ։ Վերապատրաստվել են նաև 12 համայնքների ղեկավարներ և 28 համայնքների 81 ավականու անդամներ։ Հաշվետվության մեջ ներկայացվել է նաև տեղեկատվական տեխնոլոգիաների կիրառումը մարզի համայնքներում։ Լոռու մարզի 113 համայնքներից 58-ը ապահովված են համայնքային կառավարման տեղեկատվական համակարգով։ Մարզի 42 համայնքներ ունեն ինտերնետային կայքեր, սակայն կայքերի շահագործման մակարդակը գոհացնող չէ։
Մարզի 56 համայնքներ էլեկտրոնային փաստաթղթաշրջանառություն իրականացնում են Մոլբրի համակարգով։ Մարզի բոլոր համայնքների համար բացառությամբ Անտարաշեն համայնքից Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման նախարարության կողմից բացվել են պաշտոնական էլեկտրոնային փոստեր։ Նշված համայնքին էլ փոստ չի տրամադրվել ինտերնետի բացակայության պատճառով։ Դավիթ Մանուչարյանը հաշվետվություն ներկայացրեց նաև արտակարգ իրավիճակներում մարզի բնակչության պաշտպանության և այլ բնագավառներից։ Լոռու մարզպետ Արթուր Ալբանդյանը թիմ վարչության աշխատանքը գնահատում է, մարզի 113 համայնքների հետ աշխատանքը հեշտերից չէ, ասում է մարզպետը, սակայն նշում է, որ հաշվետվության ընթացքում պետք է խոսել նաև բաց թողումների և 2015 թվականի անելիքների մասին։ Ի պատասխան Դավիթ Մանուչարյանը նշեց, որ համայնքներում համայնքային ծառայողների որակի բարձրացման խնդիր կա, գյուղական համայնքներում առկա է գրագետ մասնագետների պակաս։ Մարզպետին ևս չեն գոհացնում համայնքներում տեղի ունեցող թափուր աշխատատեղերի համալրման մրցույթները, ծանոթ բարեկամին աշխատանքի վերցնելու հետևանքները մեղմասած բացասական են ազդում համայնքապետարանների աշխատանքի վրա։ Գործից անտեղյակ աշխատակիցների համայնքներ այցելության ժամանակ հանդիպել է նաև անձամբ մարզպետը։ Տին վարչության պետը խոսեց նաև մեկ այլ խնդրի մասին. Արդեն 8 տարի մարզի 7 համայնքներում աշխատակազմի քարտուղարի պաշտոնը չի համալրվում, որոշ համայնքներում էլ ճիշտ հակառակ պատկերն է, կան ուրճացված հաստիկներով աշխատակազմեր։ Գյուղական համայնքներում խնդիրներ կան նաև այսպես կոչված ծխամատյանների վարման, ինչպես նաև հավաքանու որոշումների հետ կապված։ Պակաս կարևոր խնդիր չէ նաև համայնքների ղեկավարների կողմից համայնքների քառամյա զարգացման ծրագրերի կազմման թերությունները, որոշ համայնքներում ծրագրերը մեղմ ասած իրատեսական չեն։ Թիմերի հետ համագործակցության ընթացքում տարբեր կազմակերպություններ փորձում են բարձրացնել բնակիչների մասնակցության դերը թիմ կառավարման գործում և որպես խնդիր մատնանշում են մասնակցային կառավարման որոշ դեպքերում բացակայությունը։ Մերի Կոլոլյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։ 2014 թվականի հաշվետու ժամանակաշրջանում անձնակազմի կառավարման բաժնի կողմից իրականացվել է մարզպետի 114 որոշումների, 212 կարգադրությունների, մարզպետարանի աշխատակազմի ղեկավարների 268 հրամանների նախագծերի նախապատրաստում, որոնց համար հայտ է ներկայացվել քաղծառայության խորհուրդ, ընտրվել տվյալ քաղծառայողների համար համապատասխան ծրագրեր։ Հաստատվել են 2015 թվականի ատեստավորման ենթակա քաղծառայողների ցուցակները և ներկայացվել խորհրդին։ Բոլոր աշխատակիցները ծանոթացել են անձնական գործերու մարզկա 2014 թվականի ընթացքում համալրված փաստաթղթերին։ Բաժնի կողմից մշակվել է Լոռու մարզպետարանի աշխատակազմի աշխատողների աշխատանքային կարգապահության և վերահսկողության կարգը, որը քննարկվել է աշխատակազմի ղեկավարի հետ։ Բաժինը 2015 թվականի ընթացքում նախատեսում է ստեղծել աշխատողների անձնական գործերի էլեկտրոնային բազան։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յոսյան, Մարզպետարանի ժամ։ Լոռու մարզպետարի առողջապահության և սոցիալական ապահովության վարչության պետը տեղեկացրեց, որ անցնող տարում մի շարք ծրագրեր են իրականացվել ոլորտում բարեփոխումների նպատակով։ Սամվել Լամբայրյանը նշեց նաև, որ Վանաձորի բժշկական կենտրոնի շենքի կառուցման աշխատանքները ընթացքի մեջ են։ Ամբողջությամբ կոսմետիկ վերանորոգվել է Ստեփանավարի բժշկական կենտրոնի հիվանդանոցային մասնաշենքը։ Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության ՑԻԳ-ի կողմից Մեծ Բառնիի և Դսեղի առողջության կենտրոնին տրամադրվել են շտաբ բուժօգնության մեքենաներ։ Մարզի ղեկավարի կողմից տրամադրվել է շուրջ 108 միջ նորթագիր սոցիալական անապահով և հատուկ խմբերում չընդգրկված, սակայն անապահով վիճակում գտնվող անձանց բուժօգնություն ցուցաբերելու նպատակով։ Այս տարի մարզում գրանցվել է շաքարային դիաբետի, հոգեկան հիվանդությունների նոյագույնացությունների հիվանդացության աճ։ Անցնող տարում անցկացվել բժշկական կենտրոնների թափուր պաշտոնների համար մրցույթներ, 18 տնօրեն վերընտրվել է։ Տարվա ընթացքում կազմակերպվել են սեմինար դասընթացներ բուժանձնակազմի պատրաստվածության մակարդակը բարձրացնելու նպատակով։ Ռուսաստանի Դաշնություն մարզից վերապատրաստման են մեկնել Լոռոցի 3 բժիշկ։ Մարզպետարանի և մի շարք բժշկական կառույցների հետ կնքվել են փոխմբռնման հուշագրեր ոլորտի առաջընթացի համար։ Կազմակերպվել են բաց դռների օրեր, 2014 թվականին գրանցվել է 2330 ծնունդ։ Նախորդ տարիների համեմատությամբ այս տարի նվազել է մանկական մահացիությունը։ Ինչ վերաբերում է սոցիալական ոլորտին, մարզում 2014 թվականի սահմանված ժամկետով վճարվել են պետական նպաստները և միանվագ դրամական օգնությունները։ 2014 թվականին Ալավերդու բժշկական կենտրոնը ստացել է հուսո աստղ մրցանակ։ Ձեռքբերված հաջողությունների հասած հաշմանդամություն ունեցող անձինք մարզպետի կողմից արժանացել են դրամական պարգևների, իսկ հաշմանդամություն ունեցող անձանց աշխատանքի տեղավորման աջակից գործատուները մարզպետի շնորհակալագրերի։ Մարզի ղեկավարը կատարված աշխատանքները բարձր գնահատեց, սակայն նշեց, որ հաշվետվությունները նրա համար են, որպեսզի խոսվեն ոչ միայն բարեփոխումներից, այլև բաց թողումներից ու ոլորտում առկա խնդիրներից։ Վարչության պետը մարզպետին տեղեկացրեց նաև, որ մշտական ուշադրության տակ է նաև մարզպետարանի առողջապահության և սոցիալական ապահովության վարչության թեժ գծին ստացված զանգերը, նպատակն լուծումներ ապահովել, ինչը կարվի նաև
Կալիք տարում։ Անետ Կարապետյան, Արմեն Շաբազյան, Մարզպետարանի ժամ։ Հիմնապաստանության բաժնի հաշվետվության համաձայն մեր մարզի անտառային պետական ֆոնդը կազմում է 101,205 հեկտար, որից անտառածածկ է 85,800-ը։ Անտառային ֆոնդը կազմում է մարզի տարածքի մոտ 27%-ը։ Անտառ կազմող հիմնական ծառատեսակներն են հաճարենին, կաղնին, բոխին և սոճին։ Այս տարի մարզի անտառահատումների տարեկան առաջադրանքը 8,690 մետր խորանարդ է։ Անցնող ամիսների ընթացքում ոստիկանության Լոռու մարզային վարչության և ոստիկանության բաժինների կողմից կատարվել է 570 ստուգեց, հայտնաբերվել ապօրինի հատումների, փայտի տեղափոխման և իրացման 39-ը, պետությանը հասցված վնասի չափը կազմել է 3,148,500 դրամ, որից վերականգնվել է 1,741,300-ը։ Հարուցվել է 2 քրեական գործ, վարչական պատասխանատվության ենթարկվել 21-ը։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յովչյան, Մարզպետարանի ժամ։ Բաժնի պետը նշեց, որ սեփականություն հանդիսացող անտառային հողամասերը անհատույց մշտական օգտագործման իրավունքով տրամադրված են հայ անտառին։ Պետական սեփականություն հանդիսացող հողերից 1,133 հեկտար մշտական օգտագործման է տրամադրված պետական հիմնարկներին և կազմակերպություններին, 2,675 հեկտար տրված է վարձակալության իրավունքով և Արտակ Օհանյանի հավաստման բոլոր պայմանագրերը օրենքով սահմանված կարգով ստացել են պետական գրանցում։ Մարզի 5 Բլագադարն ու Լորի Բերդ, Կատնախփյուր, Դաշտադեմ և Լեռնապատ համայնքներ գյուղատնտեսական նշանակության հողամասերի վարձակալության իրավունքով հողաշինարական գործերի իրականացնելու համար համապատասխան տարածքներ են տրամադրվել, իսկ երկու համայնքում 1,112,93 հեկտար էներգետիկայի, կապի, տրանսպորտի, կոմունալ ենթակառուցվածքների օբյեկտների կատեգորիայի հողամաս սահմանված կարգով հատկացվել է կառուցապատման նպատակով Կատնարատ համայնքում 105,4 հեկտար, Մեղվահովիտ համայնքում 7,53 հեկտար, որոնք իրականացվել են Մարզպետարանի աշխատակազմի հողաշինության և հողօգտագործման բաժնի աջակցությամբ ու գործուն մասնակցությամբ։ Լոռու մարզպետարանի հողաշինության և հողօգտագործման բաժնի պետ Արտակ Օհանյանը մարզպետին տեղեկացրեց նաև, որ համայնքի ղեկավարներին տրվել են ցուցումներ կասեցնելու առանց պետական գրանցման, առանց մրցույթի հողօգտագործումները, հայտարել մրցույթներ և օրենքով սահմանված կարգով կնքել հողամասի վարձակալության պայմանագրեր, չնայած վերը նշված աշխատանքներին դեռևս կան չլուծված հարցեր, որոնք խոչընդոտում են հողերի արդյունավետ օգտագործմանը։ Համայնքներում անբավարար վիճակում են գտնվում համայնքային սեփականություն հանդիսացող արոտավայրերի և հոթարքերի ու համայնքների վարչական սահմաններում ընդգրկված պետական սեփականություն հանդիսացող հողամասերի վարձակալության իրավունքով տրամադրման աշխատանքները։ Ըստ բաժնի պետի, խնդիրների լուծման նպատակով անհրաժեշտ է ուժեղացնել վերահսկողությունը հողօգտագործողների կողմից հողային օրենսդրության պահանջների կատարման, հողամասերն ըստ նպատակային և գործառնական նշանակությամբ օգտագործելու, հողօգտագործման սահմանների և սահմանանիշերի պահպանման, հողերի պահպանման նողված միջոցառումների, հողերի խախտման հետ կապված աշխատանքներ կատարելիս, հողի բերի շերտի հանման, պահպանման և օգտագործման, ապօրինի հողօգտագործման կահարկելման կասեցման ուղղությամբ։ 2014 թվականին մարզի 35 համայնքներում օտարվել է 138 միավոր հողամաս, շուրջ 34 հեկտար մակերեսով։ 2014 թվականին հողամասերի աճուրդներից համայնքների բյուջեը մուտքագրվել շուրջ 80 միլիոն դրամ։ Հաշվետվության ավարտին մարզի ղեկավարը հանձնարարեց մեծ ուշադրություն դարձնել նաև վարձակալության մուտքերին լինել հետևողական, փաստողումները բացառելու նպատակով։ Անահիտ Կարապետյան, Արմեն Շաբազյան, Մարզպետարանի ժամ։ Նախորդ տարվա համեմատությամբ սեփական եկամուտների աճ են գրանցել Տաշիի տարածաշրջանների համայնքներում 103,4%, Սպիտակի տարածաշրջանի համայնքներում 14,9%, Թումանյանի տարածաշրջանի համայնքներում 114,1%, Կուկարքի տարածաշրջանի համայնքներում 13,8%, Ստեփանավանի տարածաշրջանի համայնքներում 106,8%։ Սեփական եկամուտների հավաքագրման գործում եկամուտների գերակշիռ մասը ապահովում է Կուկարքի տարածաշրջանը 46,8%։ Լոռու մարզպետանի ֆինանսական և սոցիալ-տնտեսական հարցերով բաժնի պետը մտահոգիչ համարեց այն, որ վերջին տարիների վերլուծությունների համաձայն ցածր կատարողական ապահովող համայնքները հիմնականում անփոփոխ են մնում, ցածր հավաքագրման պատճառաբանություններում կամ բազմաթիվ սուբյեկտիվ գործոններ, որոնցից որպես հիմնականը կարելի է համարել համայնքի ղեկավարի աշխատակազմի և ավականու շատ պասիվ և անհետևողական աշխատանքը սեփական եկամուտների հավաքագրման գործում։ Այս հարցում մարզի ղեկավարը համատեղ ավելի հետևողական աշխատելու հանձնարարական տվեց շահագրգիռ կողմերին։ Սեփական եկամուտների կատարողականների դինամիկան համ
համատելով նախորդ տարիների հետ բազ է դարձել, որ համայնքների սեփական եկամուտների հավաքագրման գործում կա թեկուզ դանդաղ, բայց կայուն աճ։ Գույքահարկի հավաքագրման ծավալները 2013 թվականի համաձայն նվազել է 18 համայնքներում, այդ թվում նվազումը հատկապես մեծ է Փամբակ, Լեռնավան, Հարթագյուղ, Սաղփյուր համայնքներում։ 2013 թվականի համաձայն աճել է մի շարք եկամտատեսակների հավաքագրումը գույքահարկի գծով 121.3%, հողի և գույքի վարձակալության վճարների գծով 101.4%, պետական տուրքի գծով 105.5% և այլն։ Սակայն ըստ եկամտատեսակների թերակատարվել են տեղական տուրքի գծով 97.9%, հողի հարկի գանձումը 95%, ընդհանուր արդյունքում համայնքների բյուջեների սեփական եկամուտների կատարողական աճելը կազմելով 106.1%։ Արդյունքում համայնքների 2014 թվականին 11 ամսվա կտրվածքով բյուջեներում նախատեսված ծախսերը հիմնականում կատարվել են, և մարզի բոլոր համայնքներում տարվա ընթացքում ևս աշխատավարձերը վճարվել են ամբողջությամբ։ Դաշնի պետը մարզի ղեկավարի ուշադրությունը հրավիրեց հատկապես խնդիրների վրա, որոնց գլխավորում էր հողի հարկի հավաքագրումը և որոնց լուծման ուղղությամբ էլ հետևողական պետք է լինի բաժինը։ Մարզի համայնքների վարչական բյուջեների ծախսերը 2014 թվականի համար նախատեսված են շուրջ 5730 միլիոն դրամ, ֆոնդային բյուջեի ծախսերը նախատեսված է 775.8 միլիոն դրամ, որից վճարվել է 433 միլիոն դրամ, իսկ ծախսերը ֆինանսավորվել է 55.8%-ով։ Անահիտ Կարապետյան, Արմեն Շաբազյան, Մարզպետարանի ժամ։ Հաշվետու ժամանակաշրջանում Մուլբերի համակարգ մուտքագրվել է 3460 պաշտոնական գրություն, որից 990-ը հսկողական գրություններ են։ Դրանց կատարման վերահսկողությունն իրականացվել է ապարատաճրագնային և էլեկտրոնային եղանակներով։ 910 հանձնարարականի պատասխանվել է սահմանված կարգով և ժամկետներում, մնացած հանձնարարականների կատարումը ընթացքի մեջ է և վերահսկվում է քարտուղարության կողմից։ Հաշվետու ժամանակաշրջանում առցանց համակարգով և արձեռն եղանակով մարզպետարան մուտքի արվել 2380 դիմում, բողոք, առաջարկություն, տեղեկատվական հարցում, որոնցից 130-ը ստացվել են նախագահի աշխատակազմից, ազգային ժողովից, կառավարությունից, նախարարություններից և գերատեսչություններից։ Դրանք բոլորը վերցվել են հսկողության տակ, դիմումներին տրվել է համապատասխան ընթացք, ժամկետների ուշացումներ չեն արձանագրվել։ Իրականացվել է նաև Արթուր Նալբանդյանի մոտ կայացած թվով 28 խորհրդակցությունների, ինչպես նաև մարզի խորհրդի թվով 4 նիստերի արձանագրում հանձնարարականների առաքում ըստ հասցեատերերի, տրված հանձնարարականների կատարման նկատմամբ վերահսկողություն։ Անհրաժեշտ աշխատանքային պայմաններ են ստեղծվել մարզպետարանի աշխատակիցների համար։ Իրականացվել է համակարգչային տեխնիկայի ընթացիկ վերանորոգում և ծրագրային վերափոխումներ։ Քարտուղարությունը 2015 թվականի համար առաջարկեց լողու մարզպետարանի առանձին աշխատասենյակների արխիվի, ինչպես նաև կացայատան տեխնիկական սարքերի և կացայատան կոսմետիկ վերանորոգում, էլեկտրաէներգիայի բաժանարարների ու լուսարձակների փոխարինում նորերով։ Անհրաժեշտ է նաև թարմացնել համակարգչային տեխնիկայի կազմը, որը թույլ կտա անցնելու օպերացիոն համակարգերի միատեսակ սիստեմի։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յոլչյան, Մարզպետարանի ժամ։ Լոռու մարզում գործում է 6 բուհ միջին մասնագիտական 9 և 2 պետական արհեստագործական հաստատություններ։ Մարզում գործում է 163 հանրակրթական դպրոց, որից 151-ը մարզային ենթակայության և 12-ը գործում է կրթության գիտության նախարարության ենթակայությամբ։ 2014 թվականի սեպտեմբերին առաջին դասարան են ընդունվել 3017 երեխա։ Այս ցուցանիշը 169-ով ավել է նախորդ տարվա ցուցանիշից։ Սեպտեմբեր ամսվա ընթացքում մարզում հայտնաբերվել է տարբեր պատճառներով պարտուսից դուրս մնացած 19 երեխա։ Կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող աշակերտների համար 2013-2014 ուսումնական տարվա առաջին կիսամյակում ներառական կրթությունը իրականացվել մարզի մի շարք դպրոցներում ու նախակրթարաններում։ 2014 թվականին հիմնանորոգման աշխատանքներ են իրականացվել Հաղպատի և Մարցի դպրոցներում։ Այստեղ կառուցվել է նաև նոր մասնաշենք։ Նորոգման աշխատանքներ են իրականացվել Ահնիձորի, Միխայելովկայ, Վանաձորի Թիվեց, Լուսաղբյուրի և Արչուտի դպրոցներում։ Լոկալ ջերուցման համակարգեր է մոնտաժվել Լեռնավանի, Սարչապետի, Ծաղկաբերի և Լուսաղբյուրի դպրոցներում։ 2014-ին Լոռու մարզում գործել է 69 նախադպրոցական ուսումնական հաստատություն, որը մեկով ավելի է նախորդ տարվա նախադպրոցական ուսումնական հաստատությունների թվից։ 2014 թվականի հունվարից սկսած նախապատրաստական աշխատանքներ են իրականացվել մարզի 689 ուսուցիչների պարզ ընթացակարգով ատեստավորելու ուղղությամբ։ 2014 թվականի
թվականի լոռու մարզում պարզ ընթացակարգով վերապատրաստվել է 573 ուսուցիչ։ Փետրվարի 5-ից մարտի 14-ը կազմակերպվել և անցկացվել օլիմպիադաների տարածքային և մարզային փուլերը, որոնց մասնակցել են համապատասխանաբար շուրջ 700 և 511 երեխաներ։ Վերջնական արդյունքներով մարզն ունեցել է հանրապետական փուլի 49 մրցանակակիր։ Լոռեցի երեխաները մասնակցել և ակնառու հաջողություններ են գրանցել նաև միջազգային օլիմպիադաներում։ Սպորտ և մշակույթ բնագավառում էլ տարին հագեցած է եղել։ Մարզի տարածքում հանրապետական մասշտաբով կազմակերպվել են սպորտային, գեղագիտական, մշակութային և ստեղծագործական միջոցառումներ։ Լոռու մարզի և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Մարտակերտի շրջանի միջև բարեկամական կապերի ընդլայնման և ամրապնդման առիթով կազմակերպվել է հերթական այցելությունը։ Կազմակերպվել է ամենամյա թումանյանական հեքիաթյոր միջազգային փառատոնը։ Աղթալա համայնքում կազմակերպվել է ավանդույթ դարձած խորովածի մրցույթ փառատոնը։ Անցկացվել ամենամյա Բերքիտոն 2013 հանդիսությունը։ Սեպտեմբերին մարզի թվով 7 քաղաքներում և Գուգարկյուղում կազմակերպվել են մարզական փառատոններ, որոնց ընդհանուր թվով մասնակցել է շուրջ 10,000 մարդ։ 2014-ին մարզում կայացել է նաև Թատերական լոռի միջազգային 22-րդ փառատոնը։ Ընթացիկ տարում չիրականացված ծրագրերը ևս ընդգրկված էր հաշվետվության մեջ, թերություններ ու խնդիրներ առկա են հիմնականում կրթության ոլորտում։ Այսպես մարզի դպրոցներում խնդիր է դպրոցական խորհուրդների գործունեությունը։ Մարզի գյուղական մի շարք դպրոցներ այս տարի էլ չի հաջողվել համալրել ուսուցիչներով։ Կրթության ոլորտում դպրոցների մեջ մրցակցության պակաս է նկատվում, ասում է լոռու մարզպետը։ Մարզի շատ դպրոցներ այսօր աչքի չեն ընկնում կրթության բարձր որակով, ինչը ցավալի է, ասում է մարզպետը։ Բազմաթիվ աշակերտներ դպրոցն ավարտում են առանց տարական գիտելիքների։ 2015 թվականին կրթության վարչության աշխատանքների գերակայությունը լինելու կրթության որակի բարձրացումը։ Ստեղծվելու է աշխատանքային խումբ, որն ուսումնասիրություններ կկատարի դպրոցներում ուսումնական գործընթացների մասով։ Մարզպետը նշեց, որ այսօր դպրոցներում քիչ են լինում ստուգումները, դասալսումները։ 2015-ին շեշտը կտրվի հենց այդ ուղղության վրա։ Աշխատանքային խմբի կազմը պարբերաբար փոփոխվելու է, ասում է մարզպետը։ Վերջում Արթուր Ալբանդյանը շնորհակալություն հայտնեց կրթության, մշակույթի և սպորտի վարչության պետին ու բոլոր աշխատակիցներին տարվա ընթացքում կատարված աշխատանքների ու ներկայացված հաշվետվության համար։ Աուդիտորական ստուգումների արդյունքում հայտնաբերվել են 4 տասնյակից ավելի խախտումներ, արձանագրվել են խախտումներ ինչպես ծախսային մասով, այնպես էլ հաշվապահական հաշիվներում։ Խախտվել են աշխատանքային և Հայաստանի Հանրապետության հաշվապահական հաշվառման մասին օրենքները։ Աուդիտորական ստուգումների հաշվետվության մեջ արձանագրվել է նաև դպրոցի կառավարման խորհուրդների ձևական լինելու փաստը։ Խախտումներ են հայտնաբերվել նաև գույքի դուրսգրման, տարբեր միջոցների անհարկի վատման մասով։ Մի խոսքով, աուդիտի են ենթարկվել ֆինանսական կառավարմանը և ներքին հսկողության առնչվող բոլոր գործառույթները։ Աուդիտի մասնակիցները հայտնաբերել են դեպք, երբ օրինակ մանկավարժը մեկնել է ֆիզիոլոգիական արցակուրտ, նրան փոխարինող աշխատող է ընդունվել աշխատանքի, իսկ ֆիզարցակուրտում գտնվող աշխատակցի վերադարձից հետո երկուսն էլ շարունակում են դասավանդել նույն դասարանում, դասարանը կիսելու հաշվին։ Նման օրինակ զավեշտի հասնող դեպքերը քիչ չեն, ասում է Լևոն Բերոյանը։ Հայտնաբերվել է դեպք, երբ աշխատողն ունեցել է 2 աշխատանքային գրքույկ, սակայն Հայաստանի Հանրապետության աշխատանքային օրենսգիրքը չի թույլատրում նման դեպք։ Լինում են նաև դեպքեր, երբ քաղաքացին բացակայում է երկրից, սակայն աշխատավայրում ստանում ներկաներ։ Հանդիպում են դեպքեր, երբ դպրոցում շինարական աշխատանքներից առաջ չի կազմվել նախահաշիվ, իսկ վերջում չի կազմվել շինարական թերությունների ակտ։ Չկան նաև հանձնման ընդունման ակտեր։ Լինում են դեպքեր, երբ տնօրենները շռայլություններ են թույլ տալիս իրենց առանձնասենյակներում, իրենց համար գնում ասենք 1000 ամերիկյան դոլար արժողությամբ սեղան, անտեսելով դպրոցի մեղմ ասած շենքային վատ պայմանները։ Ինչ վերաբերվում է քաղաքային համայնքներում հայտնաբերված խախտումներին, առկա են բազային անճշտություններ, որոնք հանգեցնում են համայնքային բյուջեի ոչ ճիշտ հաշվարկմանը։ Հայտնաբերվել են նաև այլ խախտումներ։ 2014 թվականի ընթացքում հրավիրվել է ներքին աուդիտի կոմիտեի 5 նիստ, որտեղ քննարկվել են ներքին աուդիտի արձանագրությունները, կայացվել են համապատասխան որոշումներ, համայնքների ղեկավարներին և դպրոցների տնօրեններին տրվել են համապատասխան հանձնարարականներ ու ժամկետներ հայտնաբերված խախտումների ու թերությունների վերացման նպատակով։ 2014 թվականի նախատեսվել է աուդիտ իրականացնել 85 կազմակերպություններում, 3 քաղաքապետարաններում և 49 ՊՕԱԿ-ներում։ Ներկայում էլ ընթացքի մեջ են լոռու մարզպետարանի աշխատակազմի 2 բաժինների հաշվապահական հաշվառման և վարչատնտեսական բաժինների աուդիտը։ Ստուգումներն ընթացքի մեջ են նաև մարզի առողջապահական հիմնարկներում։
2014 թվականին արդեն ավարտված 52 կազմակերպություններում հայտնաբերվել են 32 միլիոն դրամի խախտումներ, նախորդ տարի հայտնաբերված խախտումները կազմել են 110 միլիոն դրամի, որից 7 միլիոն դրամը վերականգնվել, վերաձևագերպվել է։ Այս տարի հայտնաբերված խախտումները նախորդ տարվա համեմատ նվազել են շուրջ 3.5 անգամ։ Աուդիտի կոմիտեի որոշմամբ արձանագրված խախտումների համար կարգապահական տույժեր են սահմանվել։ 2013 թվականին զբաղեցրած պաշտոնից ազատվել է 3 տնօրեն, խիստ նկատողություն է ստացել 7-ը, նկատողություն 6-ը, 2014 թվականին խիստ նկատողություն է ստացել 2-ը, նկատողություն 6-ը։ Աուդիտի բաժնում արձանագրում են, որ նախորդ տարիների համեմատ նվազել է խախտումների թիվը, և բացի այդ, եթե նախկինում հայտնաբերված խախտումները նույնիսկ քրեական պատասխանատվության տարեր էին պարունակում, ապա հիմա հայտնաբերված խախտումներն ավելի մեղմ են։ Լևոն Բերոյանը հաշվետվության մեջ նշեց նաև, որ տարվա ընթացքում բաժնի կողմից կազմակերպվել է խորհրդատվություն Վանաձոր քաղաքի, Թումանյանի, Գուգարքի, Ստեփանավանի Սպիտակի և Տաշիրի տարածաշրջաններում։ Մարզպետը նշեց, որ աուդիտի ընթացքում առավել խիստ պետք է լինել հատկապես մարզպետարանի աշխատակազմում, իսկ դպրոցների մասով տույժեր կլինեն այն դեպքում, երբ նույն խախտումը կարձանագրվի երկրորդ անգամ։ Բաժինն ունի ընդամենը 4 աշխատակից և դժվար է քիչ աշխատակիցներով նման աշխատանք կատարելը։ Հայաստանի Հանրապետությունում այսօր 1 տասնյակից ավելի ստուգող կառույցներ կան։ Մարզպետը նշեց, որ ստուգող որևէ կառույց արդեն իսկ այս բաժնի կողմից աուդիտի ենթարկած կառույցում ստուգումներ կատարելուց հետո չպետք է որևէ խախտում արձանագրի, որը չի արձանագրել մարզպետարանի աուդիտի բաժինը։ Մերիկոլոլյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։ Իսկ ընտանիքի կանանց և երեխաների իրավունքների պաշտպանության բաժնի հաշվետվությունը ներկայացրեց բաժնի պետ Նարեկ Սարգսյանը։ Ներկա է նաև ոլորտին առնչվող կառույցների և հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ։ Յունիսեֆի Եվրոպական Միության աջակցությամբ իրականացվել են աշխատանքային միգրացիայի սոցիալական հետևանքների մեղմացման ու տեղական զարգացման գործընթացում միգրանտների ներգրավվածության մեծացման ծրագիր Ալավերդի, Սպիտակ և Վանաձոր քաղաքներում միգրանտ ընտանիքների միգրացիան մեղմելու նպատակով։ Վանաձորում և Գուգարքի տարածաշրջանում ՄԱԿ-ի մանկական հիմնադրամի աջակցությամբ մայիսից դեկտեմբեր ամիսներին իրականացվել է պիլոտային ծրագիր հանրակրթությունից դուրս մնացած երեխաների հայտնաբերման և ուղղորդման մեխանիզմների մշակում թեմայով։ Վանաձորում հայտնաբերվել է 2 երեխա, որոնց նկատմամբ իրականացվել է աշխատանքային շահագործում։ Այս ուղղությամբ տարվում են կանխարգելման աշխատանքներ։ Տարվա ընթացքում ոստիկանության կողմից հաշվառվել է 2 ընտանիք, որոնք իրենց երեխաների վրա բացասական ներգործություն են ունեցել, դրսևորելով հակասոցիալական բարգայից բռնության ենթարկելով նրանց։ Ընտանիքների հետ իրականացվել է վերականգնողական աշխատանքներ։ Նարեկ Սարգսյանը տեղեկացրեց, որ կանխարգելիչ աշխատանքներ են տարվել դպրոցներում, հատուկ տիպի հաստատություններում երեխաների նկատմամբ բռնության երևույթները կանխելու և բացառելու նպատակով։ 2014-ին բաժնի կողմից ուսումնասիրվել են թվով 327 կյանքի դժվարին իրավիճակում գտնվող երեխա և ընտանիքներ, կատարվել են նրանց կարիքների գնահատում, վերագնահատում և տեղավորում հատուկ հաստատություններում։ Տարվա ընթացքում 30 երեխա տեղավորվել է մանկատուն, որից Վանաձորի մանկատուն միայն 27 երեխա։ Պարտադիր ուսուցումից դուրս մնացած երեխաներին գտնելու ուղղությամբ ևս հետևողական աշխատանքներ են տարվում բաժնի կողմից։ Խնդիրը մարզպետի ամենօրյա հատուկ ուշադրության տակ է, ու չնայած գալի առաջընթաց արդեն գրանցվել է, այն շարունակում է մնալ ոլորտի հիմնական խնդիրներից մեկը։ 2014 թվականին մարզի կտրվածքով հայտնաբերվել է թվով 243 պարտուսից դուրս մնացած երեխա, որից 201-ը 7 տարին չլրացած երեխաներ են։ Ծնողի անտարբերության մեկ այլ պատճառով հաշվետու տարվա ընթացքում հայտնաբերվել է 6 ծնունդը չգրանցված երեխա, որից 3-ի ծննդյան փաստը գրանցվել է 1 ընթացքի մեջ և 1 երեխայի ծնունդը չի գրանցվում կրկին ծնողի անտարբերության պատճառով։ Իսկ ընտանիքի կանանց և երեխաների իրավունքների և շահերի պաշտպանության բնագավառում բարեխիղճ աշխատանք կատարելու համար մարզպետի կողմից պարգևատրվել են ոստիկանության անչափահասների գործերով բաժնի պետեր, հատուկ հաստատությունների ղեկավարներ։ Նարեկ Սարգսյանին Արթուր Ալբանդյանն իր գոհունակությունը հայտնեց ընտանիքի կանանց և երեխաների իրավունքների պաշտպանության բաժնի կատարած աշխատանքների համար, կրկին կոչ անելով աշխատել զգույշ, քանի որ գործ ունեն երեխաների հետ։ Կայացավ Լոռու մարզպետարանի աշխատակազմի իրավաբանական բաժնի տարեկան հաշվետվությունը։ Բաժնի պետ Ալիք Սահակյանը նշեց, որ 2014 թվականի 11 ամիսների ընթացքում մարզպետի կողմից ընդունվել է 423 որոշում, արձակվել է 265 կարգադրություն։ Մարզի ղեկավարի որոշումները վերաբերվել են տեղական ինքնակառավարման մարմինների, քաղաքաշինության, առողջապահության, սոցիալական, կրթական, կադրային ու մի շարք այլ հարցերին, իսկ կարգադրությունները ֆինանսական, մշակութային, վարչական հսկողության և զորակոչի հետ կապված հարցերին։
Մարզպետանի աշխատակազմի ղեկավարի կողմից 2014 թվականի 11 ամիսների ընթացքում արձակվել է 318 հրաման, հիմնականում կադրային հարցերի վերաբերյալ։ 2014 թվականի 11 ամիսների ընթացքում անձի դիմումի հիման վրա կազմվել է վարչական վարույթի 10 գործ, պետական ֆոնդի բնակարանների սեփականաշնորհման վերաբերյալ և 14 գործ հողերի օգտագործման և օտարման կարգը խախտելու համար 11 համայնքների ղեկավարների վարչական պատասխանատվության ենթարկելու վերաբերյալ։ Ալիք Սահակյանը նշեց նաև, որ երկրաշարժի հետևանքով անօթևան մնացած ընտանիքների բնակարանային պայմանների բարելավման հերթապսակներում ընդգրկվելու պահանջով Լոռու մարզի վարչական դատարան դիմաց քաղաքացիների հայցերի հիման վրա հարուցված շուրջ 35 վարչական գործերով մարզպետանը ներգրաված է որպես երրորդ անձ, և մարզպետանի դիրքորոշումը նշված գործերով այն է, որ շահառուներն իրավունք ունեն օգտվելու բնակարանային պայմանները բարելավելու իրավունքից, եթե իրենց կողմից ներկայացված փաստաթղթերը համապատասխանում են Հայաստանի Հանրապետության կառավարության որոշման պահանջներին։ Լոռու մարզպետանի աշխատակազմի իրավաբանական բաժնի կողմից համայնքներում արձանագրվել են մի շարք խախտումներ։ Բյուջեի պարբերաբար թերակատարման հետևանքով կուտակվել են հողի հարկի և գույքահարկի գծով խոշորապարկներ, տեղական դուրքերն էլ որոշ դեպքերում կանցվում են ուշացումներով։ Որոշ համայնքներում էլ դրամարկղի գրքի հետ կապված խախտումներ են արձանագրվել, այն կնքված և համարակալված չէ տարածքային հարկային տեսչության կողմից։ Ալիք Սահակյանը մարզպետին տեղեկացրեց նաև, որ մի շարք համայնքների ղեկավարների նկատմամբ կայացվել են վարչական տուգանք նշանակելու որոշումներ, որոնք սահմանված ժամկետում չմուծելու դեպքում օրենքով սահմանված կարգով կներկայացվեն դատական ակտերի հարկադիր կատարման ծառայությանը։ 2015 թվականի ընթացքում նախատեսվում է վարչական հսկողություն իրականացնել մարզի 39 համայնքներում։ 2014 թվականին մարզի արտաքին կապեր բնագավառում շարունակվել է լոռի պակահամագործակցությունը։ 2014-ը համաձայնագրի շրջանակներում նախատեսված ծրագրերի իրականացման վերջին տարին էր։ Համաձայն կնքված համաձայնագրի մարզում անասնաբուծության և տուրիզմի ոլորտների զարգացման համար նախատեսված էր 175,000 եվրո ներդրումներ, որի մեջ Լոռու մարզպետանի որպես հավասար գործընկեր ներդրումը կազմում է 13 միլիոն դրամ, այդ թվում 2014-ին 2.5 միլիոն դրամ տուրիզմի ոլորտի ծրագրերի իրականացման համար։ Մշակվել է նաև 2015-2017 թվականների համաձայնագրի նախագիծը, ըստ որի ներդրումների ծավալը կկազմի 451,000 եվրո։ 2014-ին հիմնադրվեց Լոռի տուրիզմի զարգացման հիմնադրամը, ստեղծվեց նաև Թումանյան աշխարհ զբոսաշրջային կենտրոնը։ 2014-ին Լոռու մարզը ակտիվ համագործակցել է նաև տարբեր կազմակերպությունների հետ։ 2014-ին շարունակվել է Ֆրանսիայի Ռոնալդ ռեգիոնի կողմից իրականացվող ծրագրերը, աշխատանքներ են տարվում մարզում քայքայ տուրիզմի զարգացման ուղղությամբ։ Այս տարի Լոռու մարզպետը և Վրաստանի Աջարիա Ինքնավար Հանրապետության կառավարության ղեկավար Արչին Խաբաձեն վավերացրին շրջանակային պայմանագիր համագործակցության վերաբերյալ։ 2014-ին Լոռու մարզում պաշտոնական այցով եղել են տարբեր երկրների դեսպաններ, պաշտոնատարայրեր։ Մարզն ակտիվ համագործակցել է Դիակոնիա կազմակերպության հետ, որը 2014 թվականին մարզում իրականացրել է շուրջ 62 միլիոն դրամ արժողությամբ ծրագրեր։ Նախորդ տարի նույն կազմակերպությունը մարզում իրականացրել է 37 միլիոն դրամ արժողությամբ ծրագրեր։ Ծրագրի շրջանակում Թումանյան քաղաքում հիմնվել է Կարի արտադրամաս, աշխատանքով է ապահովել 11 մարդ։ Մարզում ակտիվ համագործակցություն է ծավալվել World Vision կազմակերպության հետ։ Այս կազմակերպության գրասենյակների միջոցով տարվա առաջին կիսամյակում ավելի քան 34 միլիոն դրամի աշխատանքներ են իրականացվել մարզի շուրջ 30 համայնքներում։ Մարզում իրականացվել են ծրագրեր նաև Եվրամիության և այլ դոնոր կազմակերպությունների կողմից։ Լոռու մարզպետի հանձնարարության բաժնի աշխատակիցներն ակտիվ մասնակցություն են ունեցել բազմաթիվ ծրագրերում։ Բաժնի կողմից իրականացվում է նաև Լոռու մարզպետարանի պաշտոնական կայքի սպասարկման աշխատանքները։ Լոռու մարզպետարանի կայքեջի տեղեկատվական մատչելիության գործակիցը 91.896 միավոր է, այն կրկին երկրորդ հորիզոնականն է զբաղեցնում Հանրապետության 10 մարզերի կայքեջերի վարկանիշային աղյուսակում։ Հաշվետվության վերջում ներկաները նաև հարցեր ուղեցին։ Խոսվեց նաև առկա խնդիրների մասին բաժնի պետ Հասմիկ Մկրտչյանը նշեց, որ շատ համայնքներ տարբեր ծրագրեր են իրականացնում միջազգային ու տեղական կազմակերպությունների հետ, սակայն տեղեկատվություն չեն տրամադրում մարզպետարանին, այլ դիմում են միայն այն դեպքերում, երբ խնդիրներ են առաջանում։ Այս խնդրին տեղյակ է նաև մարզպետը։ Արթուր Ալբանդյանը նաև նշեց, որ շատ համայնքներ միջազգային կազմակերպությունների հետ աշխատելու փորձ ու հմտություններ չունեն, ու մարզպետարանի այս բաժնի աշխատանքն է նաև համայնքների ուղղորդումը։ Շատ համայնքային ծառայողներ չունեն գիտելիքներ ծրագրեր կազմելու համար, ինչն էլ առաջացնում է միջազգային կազմակերպությունների դժգոհությունը։ Այս բացը ևս պետք է լրացնել, ասում է մարզպետը։ Մերի Գոլոլյան, Արման Տիտանյան, մարզպետարանի ժամ։ 2014 թվականի ընթացքում վերոհիշյալ լրատվամիջոցներով պարբերաբար հրապարակվել են մարզպետարանի գործունեության մասին հոդվածներ, ոլորտներին վերաբերող տեղեկություններ, վերլուծություններ, պարզաբանումներ։
Մշտապես ուսաբանվել են մարտխորհրդի նիստերը, իսկ այնպիսի հարցերի մասին, որոնք իրենց բնույթով ռազմավարական, սոցիալ-տնտեսական կարևոր նշանակություն են ունեցել, մարտպետի, մարտպետարանի աշխատակազմի ստորաբաժանումների ղեկավարների և գլխավոր մասնագետների հետ կազմակերպվել են հեռուստահարցազրույցներ, կլոր սեղաններ, ասուլիսներ և այլն. 2014 թվականի ընթացքում պարբերաբար հարստացվել է տարածքային կառավարման միասնական համակարգում ընդգրկված մարտպետարանի պաշտոնական կայքը։ Մարզում գրանցում ունեն 50-ից ավելի հասարակական կազմակերպություններ, սակայն ակտիվորեն գործում են շուրջ 30-ը, որոնցից շատերն ակտիվորեն համագործակցում են մարզպետարանի գրեթե բոլոր ստորաբաժանումների հետ։ Մարզպետարանը մշտապես ուշադրություն է դարձնում նաև մարզում բնակվող ազգային փոքրամասնությունների հարցերին, կապ պահպանելով նրանց հասարակական կազմակերպությունների հետ։ Լոռու մարզի ներկայիս տարածքը խորհրդային տարիներին ազգային փոքրամասնություններով ամենաբնակեցվածներից էր։ Որոշակի տարիներին Հանրապետության մասշտաբով ազգային փոքրամասնությունների շուրջ 50%-ը բնակվում էր Տաշիրի, Թումանյանի և Գուգարքի տարածաշրջաններում, սակայն վերջին 1.5-2 տասնամյակներում շրջանում սկիզբ առած էթնիկական տեղաշարժերի հետևանքով արտագաղթեցին նաև մեծ թվով այլազգի բնակիչներ, իսկ արտագաղթը պայմանավորված էր սոցիալ-տնտեսական դժտապատճառներով։ Բաժնի կարևորագույն գործառույթներից մեկը աշխատանքն է մարզում գործող կրոնական կազմակերպությունների հետ։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յոլչյան, Մարզպետարանի ժամ։